Եվ մեր չարչարանքները սաղ, ես ինքս ազատամարտիկ եմ էլի, բայց էսքան բանն գնաց կորավ, տարածքները սաղ հանձնվավ։ Մեր էն թափած արյունի համար այդ տարածքները вообще չի զրկվիր հայրենիքացին էլի։ Ու անտեղի։ Մեր խաղաղությունը էնիկ է ու նորից վերցնենք մեր հայրենի, մեր հողը մեզի մնա։ Ոչ թե անել օդեն տանք իրանց, երթան գան ախեին նստին։ Մեր հողը մեզի մնա։ Ինչի արցախցին այսօր որ առանց կռիվ գար էստեղ Հայաստան, մեր Արցախը մնար իրանց։ Ինչ խաղաղության մասին է։ Թշնամուդ հետ դու կարաս սեղան նստես։ Ես չէ։ Նույնն է մերն է էլի։ Անունով խաղաղություն ում է պետք։ Շուտ կթողնեն, մենք մեր ուժերով հեռացնենք կերթար թուրքը, ոչ թե գար մեր հողի վրան, այսօրվա օր հայը վախենալով ապրիր։ Մեր գյուղացիները վախենալով ապրեն, ու տանից տուն չէին կարամ գնան։ Իրանց վերևով թուրքն է նստած։ Ինչ որ թուրքը են վերևը նստած եղնի, դու ներքևը։ Վախենաս, որ տնից ելիս 2 մետր տեղ է, տաս էտիկին ճղկեղնիր։ Չեղնող բան է, չէ՞։ Դու լավ է գիտես, էլի։